Angajman գործընկերներ, թիկնակեր պարողներ, սիրելի պարողներ, թույլ տվեք, որ ճանաչեմ ձեզ պարողների իրավունքների պաշտպանության միջազգային օրվան նվիրված միջոցառումների շաբաթ ամփոփող սննդամթերքի անվտանգությունը սպարողի իրավունք ֆորումի մասնակիցներին։ Ֆորումի նախորդող մեկ շաբաթվա ընթացքում կազմակերպել են սննդամթերքի անվտանգության և որակի իսկողության ոլորտում սպարողների իրավունքների պաշտպանության և երազեկվածության մակարդակի բարձրացման նողված մի շարք միջոցառումներ, որոնք համախմբել են այս հարթակում դպրոցականների, ուսանողների, գործարարների, լրագրողների, հասարակական կազմակերպությունների և պետական կառույցների ներկայացուցիչներ։ Համագործակցության նման պրակտիկան որակապես նոր փուլ տեղափոխի սպարողների իրավունքների պաշտպանության ուղղությամբ սննդամթերքի անվտանգության պետական ծառայության կողմից իրականացվող աշխատանք։ Այս ուղղությամբ վերջին շրջանում բավականին մեծ աշխատանք է կատարվել։ Մի կողմից ներդրվել են ծառայության թեժգծի միջոցով սպարողներից ստացվող զանգերի, հարցադիումներին առաջ արձագանքման և տեղեկատվության տրամադրման գործում մեխանիզմներ, ինչպես նաև ձևավորվել է ծառայության կից հասարակական խորհուրդ, մյուս կողմից ակտիվ քայլեր են իրականացվել սննդամթերքի անվտանգության ապահովման համակարգի գործունեության արդյունքության բարձրացման և բարեխիղճ սննդի շրթայի օպերատորների շրջանում խորհրդակցության տրամադրմամբ վերահսկողության իրականացվողության։ Այս ամենը հնարավորություն է ձևավորում դիմավորել սննդամթերքի անվտանգության պետական ծառայությանը, որպես այս ոլորտում սպարողների համար անվտանգության ապահովման, իսկ արտադրողների համար որակի բարձրացման երաշխավոր։ Մեր նպատակն է, ինչպես ապահովել սպարողների իրավունքների վերաբերյալ իրազեկվության մակարդակի բարձրացումը և խրախուսել պահանջատես սպարողների քանակի ավելացումը, այնպես էլ բարենպաստ միջավայր ստեղծել սննդի շրթայի օպերատորների համար սպարողի կյանքին և առողջության անվտանգ միջազգային պրակտիկային որակի ամենաբարձր չափանիշներին համապատասխան սննդամթերքի արտադրության համար։ Հույսով եմ և ճիշտ ասացության վստահություն հայտնում, որ սա լավ ավարտին կդառնա և կնպաստի ամենատարբեր ոլորտների սպարողների պաշտպանության տեղեկատվության։ Այդ համատեքստում ողջունում եմ ծառայությունը, մեր սննդամթերքի անվտանգության պետական ծառայության և կարծում եմ, պետք է այստեղ մենք լինենք բավականին հետևում։ Ընդհանրապես, ինչքան մենք կարողանանք քաղաքացիական ինքնորոշումը քաղաքացի բարձրացնելու շարունակ գործ։ Այդ իսկ պատճառով չափազանց կարևոր է, որ մեր սպարողները իրենց ներկայացուցիչական կարողությունները, հասարակական կարողությունները և այլ պրոֆեսիոնալ կարողությունները համագործակցեն մեր հետ ամենօրյա, որովհետև չգիտենք եղել է թե չէ, մեր կառավարության ծրագրում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու պաշտպանվածությունը դիտարկվել է որպես առաջնահերթություն, մասնավորեցնելով այս ներկայացուցիչի անվտանգության կառավարությունում Հայաստանի Հանրապետության պայմանային անվտանգության մակարդակի բարձրացումը համարել ենք ռազմավարական խնդիր և մի շարք գործողություններ ենք նախատեսել այդ ուղղությամբ։ Դրանց մի մասը, ուզում եմ ձեզ տեղեկացնել, արդեն ընթացքի մեջ է և տալիս է արդյունքներ։ Մեզ բոլորիս համար չափազանց կարևոր է ստեղծել արտադրողների և ծառայություն մատուցողների համար այնպիսի պայմաններ, որոնք կնպաստեն թե անվտանգության ապահովմանը, թե որակի բարձրացմանը, բավարարելով սպարողների ամենախիստ պահանջները։ Սպառողական շուկայի զարգացումը բոլորի շահերից է փոխում, թե պետական, թե հասարակական հատվածի։ Եվ ակնհայտ է, որ այս հարթության մեջ համագործակցելու և առկա խնդիրները համատեղ վերանել, լուծելու հրամայական ուղի։ Սպառողի պաշտպանվության առաջի հերթին տեղեկացվածությունը սեփական իրավունքների մասին, սպառողական դիտելիքների ձեռքբերումը և այս առումով մեծ է հասարակական կազմակերպությունների զանգվածային որակավորմիջոցների վերակատարությունն ու արդյունքը։ Անհնար է սպառողի իրավունքները պաշտպանել առանց պետություն, բիզնես, սպառողի շղթայի փող գործակցության։ Սեփական իրավունքների նկատմամբ ուշադիր և պահանջատես սպառողը իմ կարծիքով պետական վերահսկողության ամենամեծ աջակիցն է և այս առումով մենք դեռ շատ
ակնկալիքներ։ Ես մեկ այդ ամսուտու հետ ողջունեմ ձեզ, ցանկանալ ֆորումի կոնստրուկտիվ աշխատանք, մեր սպանողներին ցանկանում եմ անդուժողականություն բոլոր այն հարցերի նկատմամբ, որոնք որ մեզ ուզում են։ Մենք կառավարությունը չափազանց շարգելված ենք, որպեսզի ծառայությունները մեր Հայաստանի Հանրապետության տարածքում մատուցեն որակյալ և անվտանգ։ Ընդհանրապես յուրաքանչյուրը մեր ընտանիքների անդամները մենք բոլորս սպառող ենք։ Այդ իսկամով մենք շատ շարգելված ենք, որպեսզի բիզնեսը զարգանա, որպեսզի աշխուժանա, ինվեստիցիա գա, աշխատատեղ ստեղծի, բայց մենք ունենք նորմեր, սահմանապատումներ, որ երբեք պետք չէ։